եմ պերֆորմանս անեմ, որի համար ոչ մի դրամ գումար չի ծախսվելու, որին ես վստահ եմ, որ մեր ոստիկանները եւ բոլորը կօգնեն։ Ես այստեղ ընթերցանությամբ եմ զբաղվում, նստում եմ գետին։ Այո, ոչ եմ անում բոլորին նստել, այստեղ պերֆորմանս եմ անում։ Տվյալ դեպքում ոստիկանությունը իր լիազորությունների եւ օրենքով սահմանված գործառույթների շրջանակներում պահանջում է, որպեսզի դուք ազատեք նշված շինության մուտքը, վերլուծելով իրավիճակը, ողջամի ժամանակ համարում ենք 5 րոպե։ Hello. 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 H